Ողջույն բոլորին, շարունակում ենք Շտեմարան 1, տեքստ 27։ Խոստովանում եմ տեքստը հեշտերից չէ, սակայն ինչևէ սա ևս կհաղթահարենք միասին։ Սկսեցինք։ The organization that today is known as the Bank of America did start out in America, but under quite a different name. Ուզում եմ նախ եւ առաջ, մինչեւ թարգմանելը ձեր ուշադրությունը դարձնել առաջին տողի վերջին բառի վրա did։ Տեսեք, America did start out in America. Այսինքն, կարող էր սրա փոխարեն լինել Bank of America started out in America առանց did-ի, բայց դուն did-ը մենք հաճախ դնում ենք բայից առաջ, շեշտելու, ընդգծելու համար նախադասության մեջ այդ բայը։ Օրինակ, կարող ենք ասել I love you, ես սիրում եմ քեզ։ Բայց նույն կերպ կարող ենք նաև ասել I do love you, այսինքն եթե I love you պարզապես նախադասություն է ես սիրում եմ քեզ, I do love you-ի ժամանակ մենք շեշտադրումը կատարում ենք ոչ թե I-ի, այսինքն եսի կամ you-ի, այսինքն դուի վրա, այլ հենց love բայի վրա։ Նույն կերպ նաև այստեղ did-ը այն իմաստ ունի, որ ցանկանում է ընդգծել start բայը։ Այսպիսով, ընկերությունը, որն այսօր հայտնի է որպես ամերիկյան բանկ կամ Ամերիկայի բանկ, սկսեց Ամերիկայից դուրս, բայց բավականին տարբեր անվամբ։ Italian-American AP Giannini established this bank on October 17, 1904 in a renovated saloon in San Francisco's Italian community of North Beach under the name Bank of Italy, with immigrants and first-time bank customers comprising the majority of his first customers. Իտալացի ամերիկացի AP Gianninin հիմնեց այս բանկը 1904 թվականի հոկտեմբերի 17-ին։ Renovated բառը նշանակում է վերանորոգված, սլունն էլ դե սրահն է, community-ն համայնքը։ Այսպիսով, Սան Ֆրանցիսկոյի հյուսիսային ծովափի իտալական համայնքի վերանորոգված սրահում, Իտալիայի բանկ անվան տակ, immigrant նշանակում է ներգաղթյալ։ Այսինքն ներգաղթյալների և առաջին անգամվա բանկի հաճախորդների comprise նշանակում է կազմել, պարունակել։ Պարունակությամբ the majority of his first customers, այսինքն որոնք կազմում էին կամ որոնք պարունակում էին նրա առաջին հաճախորդների մեծամասնությունը։ During its development, Giannini's bank survived major crises in the form of a natural disaster and a major economic upheaval that not all other banks were able to overcome. Իր զարգացման ժամանակ Giannini բանկը survived, այսինքն գոյատևեց հիմնական ճգնաժամեր, բնական աղետի և հիմնական կամ գլխավոր տնտեսական upheaval նշանակում է ցնցում։ Ցնցումի տեսքով, որը ոչ բոլոր բանկերն էին ունակ հաղթահարելու։ One major test for Giannini's bank occurred on April 18, 1906, when a massive earthquake struck San Francisco, followed by a raging fire that destroyed much of the city. Giannini բանկի մեկ գլխավոր կամ հիմնական թեստը տեղի ունեցավ 1906 թվականի ապրիլի 18-ին, երբ մասսայական earthquake երկրաշարժը հարվածեց Սան Ֆրանցիսկոն, որին հետևեց raging մոլեգին, մոլեգին կրակը, որը ոչնչացրեց քաղաքի մեծ մասը։ Giannini obtained two wagons and teams of horses filled the wagons with the bank's reserves, mostly in the form of gold, covered the reserves with crates of oranges, and escaped from the chaos of the city with the client's funds protected. Gianninin ձեռք բերեց երկու վագոն և ձիերի խմբեր, լցրեց վագոնները բանկի reserve նշանակում է պահուստ, պահուստներով, հիմնականում ոսկու ձևով, ծածկեց պահուստները նարինջների արկղերով և փախավ քաղաքի քաոսից հաճախորդների ֆոնդերը պահպանելով։ In the aftermath of the disaster, Giannini's bank was the first to resume operations.
Aftermath նշանակում է հետևանք, այսինքն հետևանքներում of the disaster, աղետի հետևանքներում Ջայնինի բանկը առաջինն էր resume, վերսկսել, որ վերսկսեց իր գործողությունները. Unable to install the bank in a proper office setting, Ջայնինի opened up a shop on the Washington Street Wharf on a makeshift desk created from boards and barrels. Այսպիսով, ունակ չլինելով տեղադրել բանկը in a proper office setting, պատշաճ օֆիսային կարգավորումով, Ջայնինին բացեց shop, այսինքն խանութ Washington Street Wharf-ում on a makeshift, makeshift նշանակում է ինքնաշեն, ինքնաշեն սեղանով created, այսինքն ստեղծված, պատրաստված, տախտակներից և barrels, ներողություն եմ խնդրում, barrel-ը տակառն է, տակառներից. In the period following the 1906 fire, the Bank of Italy continued to prosper and expand. 1906 թվականի կրակին հաջորդող ժամանակահատվածում Իտալիայի բանկը շարունակեց prosper նշանակում է բարգավաճել և ընդլայնվել. By 1918, there were 24 branches of the Bank of Italy, and by 1928, Giannini had acquired numerous other banks, including a Bank of America located in New York City. 1918-ին կային Իտալիայի բանկի 24 մասնաճյուղեր և 1928-ին Ջայնինին ձեռք էր բերել բազմաթիվ այլ բանկեր, ներառյալ Նյու Յորք քաղաքում բնակված կամ գտնված ամերիկյան բանկը. In 1930, he consolidated all the branches of the Bank of Italy, the Bank of America in New York City, and another Bank of America that he had formed in California into the Bank of America, National Trust and Savings Association. 1930-ին նա consolidate նշանակում է միավորել, համախմբեց բոլոր մասնաճյուղերը Իտալիայի բանկի, Նյու Յորք քաղաքի Ամերիկայի բանկի և Ամերիկայի այլ բանկի, որ նա ձևավորել էր Կալիֆոռնիայում, ամերիկյան բանկում National Trust, այսինքն ազգային վստահությամբ և Savings Association, պահպանության ասոցիացիայում. A second major crisis for the bank occurred during the Great Depression of the 1930s. Երկրորդ հիմնական կամ գլխավոր ճգնաժամը բանկը ապրեց կամ բանկին պատահեց մեծ դեպրեսիայի ժամանակ 1930-ականներին. Although Giannini had already retired prior to the darkest days of the depression, he became incensed when his successor began selling off banks during the bad economic times. Չնայած Gianninin արդեն այսպիսով retired prior, նախապես թոշակի էր անցել to the darkest days of the depression, դեպրեսիայի ամենամութ օրերին, նա բարկացավ, became incensed, նշանակում է բարկանալ, զայրանալ, երբ նրա successor-ը իրավահաջորդը սկսեց վաճառել բանկերը վատ տնտեսական ժամանակներում. Giannini resumed leadership of the bank at the age of 62. Gianninin վերսկսեց բանկի ղեկավարումը 62 տարեկանում. Under Giannini's leadership, the bank weathered the storm of the depression and moved into a phase of overseas development. Giannini ղեկավարության ներքո բանկը weathered the storm of նշանակում է հաղթահարեց դեպրեսիան և շարժվեց դեպի phase նշանակում է փուլ, overseas արտասահմանյան, այսինքն արտասահմանյան զարգացման փուլը. Հիմա անցնենք հարցերին. According to the text, Giannini, ըստ տեքստի Gianninin, opened the Bank of America in 1904, բացեց Ամերիկայի բանկը 1904-ին, worked in a bank in Italy, աշխատեց Իտալիայի բանկում, set up the Bank of America prior to setting up Bank of Italy, ստեղծեց կամ
հիմնեց Ամերիկայի բանկը ավելի շուտ, քան Իտալիայի բանկը, later changed the name of the Bank of Italy, ավելի ուշ փոխեց Իտալիայի բանկի անունը։ Տեսեք, գրված է, առաջին տողից հենց, the organization that today is known as the Bank of America did start out in America, but under quite a different name. Italian American Giannini established this bank Խնդրեմ, 5-րդ տողում, under the name Bank of Italy, այսինքն Bank of Italy-ն հետո նոր վերափոխեց անունը, հետևաբար D-ն է ճիշտ պատասխանը, later changed the name of the Bank of Italy. Where did Giannini open his first bank? Որտեղ Giannini-ն իր առաջին բանկը բացեց? In New York City, New York-ում, in what used to be a bar until October 1904, այնտեղ, որտեղ առաջ բար էր, մինչև հոկտեմբերը 1904-ի, on Washington Street Wharf, Washington-ի Wharf Street-ում, այսինքն փողոցում, on a makeshift desk, ինքնաշեն սեղանում։ Այսպիսով, խնդրեմ, երրորդ տողից, established this bank on October 17, 1904 in a renovated salon in San Francisco's Italian community. Այսինքն սրահի փոխարեն։ Ճիշտ պատասխանը B-ն է, բար ասելով կրկին սրահ նկատի ունի։ Հետևաբար այնտեղ, որտեղ առաջ սրահ էր, մինչև 1904-ի հոկտեմբերը։ According to the text, which of the following is not true about the San Francisco earthquake? Ըստ տեքստի հետևյալներից որը սխալ է, որը ճիշտ չէ Սան Ֆրանցիսկոյի երկրաշարժի մասին։ It happened in 1906, պատահեց 1906-ին։ It occurred in the aftermath of a fire, դա տեղի ունեցավ կրակի հետևանքով։ It caused problems for Giannini's bank, այն պատճառեց խնդիրներ Giannini բանկի համար։ It was a tremendous earthquake, դա հսկայական երկրաշարժ էր։ Տեսեք, one major test for Giannini's bank occurred in April 18, 1906, այսինքն այո 1906-ին է տեղի ունեցել։ Followed by a raging fire, այսինքն որին հետևեց հսկայական կրակը, ոչ թե երկրաշարժն է հետևել հսկայական կրակին, այլ հսկայական կրակն է հետևել երկրաշարժին։ That destroyed much of the city, որը քաղաքի մեծ մասը ոչնչացրեց։ Տեսեք, A-ը բացառեցինք, այո 1906-ին է պատահել։ B-ն է ճիշտը։ It occurred in the aftermath of the fire. Մեզնից պահանջում էր գտնել սխալ հայտարարությունը, հետևաբար B-ն է, որովհետև իրականում երկրաշարժի հետևանքով է առաջացել կրակը։ Հետո C-ն ճիշտ է, it caused problems for Giannini's bank եւ D-ն էլ է ճիշտ, որովհետև դա հսկայական երկրաշարժ էր։ Հետո it can be inferred from the text that Giannini used crates of oranges after the earthquake. Կարող ենք հետևություն անել տեքստից, որ Gianninin օգտագործեց նարնջի արկղեր երկրաշարժից հետո։ To hide the gold, ոսկին ծածկելու համար, to fill up the wagons, լցնելու համար վագոնները, to provide nourishment for his customers, իր հաճախորդների սնուցումը, nourishment նշանակում է սնուցում, ապահովելու համար, to protect the gold from the fire, պաշտպանելու համար ոսկին կրակից։ Գտնենք Տեսեք, 13-րդ տողից կարդանք Mostly in form of the gold, covered the reserves with crates of oranges. Այսինքն ծածկում էր նա դրանք նարնջի արկղերով։ Հետևաբար ճիշտ պատասխանը A-ն է, to hide the gold, ոսկին թաքցնելու համար։ The word chaos in line 15 is closest in meaning to. Chaos բառը 15-րդ տողում ամենամոտ իմաստով ինչին է։ Legal system, օրինական համակարգ, extreme heat, չափազանց շոկ, overdevelopment, գերզարգացում, total confusion, ընդհանուր խառնաշփոթ։
D-ն է ճիշտ պատասխանը, ընդհանուր խառնաշփոթ։ The word consolidated in line 24 is closest in meaning to. Consolidated-ը, ինչպես հիշում եք, նշանակում էր համախմբվել։ Կարող ենք անգամ գտնել այդ հատվածը. He consolidated all the branches, այսինքն նա համախմբեց բոլոր մասնաճյուղերը։ Շարունակությունը չկարդամ, դա կապ չունի հարցի հետ։ Hardened, կարծացնել, merged, միավորել, moved, տեղաշարժել, sold, վաճառել։ Իհարկե B-ն merged, միավորել։ The passage states that after his retirement, Ջայնինի։ Տեքստը ասում է, որ իր թոշակի անցնելուց հետո Ջայնինին began selling of banks, սկսեց վաճառել բանկերը, caused economic misfortune to occur, պատճառ հանդիսացավ, որպեսզի տնտեսական դժբախտություն տեղի ունենա, supported the bank's new management, աջակցեց բանկի նոր կառավարության նոր մենեջմենթին, returned to work, վերադարձավ աշխատանքի։ Խնդրեմ, տեսեք, 32-րդ տողը, Ջայնինի resumed leadership of the bank at the age of 62, այսինքն վերսկսեց իր ղեկավարումը, հետևաբար վերադարձավ աշխատանքի, ճիշտ պատասխանը D-ն է, returned to work։ The expression wither the storm off in line 33 could best be replaced by. Այսինքն, հաղթահարելը, wither the storm, ինչպես հիշում եք, նշանակում էր հաղթահարել։ 33-րդ տողում լավագույնս կարող էր փոխարինվել. Found a cure for, բուժում գտնել, rained on the period of, նշանակում է փչացնել տրամադրությունը, survive the ordeal of, ordeal բառը նշանակում է փորձություն, այսինքն գոյատևել փորձությունը, blew its tack at, բարկանալ։ Ճիշտ պատասխանը իհարկե C-ն է, survive the ordeal of, հաղթահարել փորձությունը։ Where in the text does the author describe Jainini's first banking clients? Lines from 2 to 4. Տեքստում, որ հատվածում է հեղինակը նկարագրում Ջայնինի առաջին բանկային հաճախորդներին, 2-ից 4 տողերում, lines from 5 to 6, 5-ից 6-ում, lines from 12 to 13, 12-ից 13, lines from 14 to 16, 14-ից 16։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 5-րդ տողից։ With immigrants and first-time bank customers comprising the majority of his first customers. Հետևաբար ճիշտ պատասխանը B-ն է, lines from 5 to 6։ Եվ վերջին հարցը, how is the information in the text presented? Ինչպես է ներկայացված ինֆորմացիան տեքստում։ In chronological order, ժամանակագրական հաջորդականությամբ, in order of importance, ըստ կարևորության, a cause followed by an effect, ինչ-որ բանի հետևանքով առաջացած պատճառով, classifications with examples, օրինակներով, կարգավորումներով, այսինքն դասակարգումով։ Իհարկե A-ն է ճիշտ պատասխանը ժամանակագրական հաջորդականությամբ, in chronological order։ Դե ինչ այսօրվա համար այսքանը, մի մոռացեք բաժանորդագրվեք ալիքին, մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքների մասին։